Ադրբեջանի բանակը շարունակում է մեծ ծավալի զինման պրոցեսը, ոնց որ կար, աճեցրել է իրենց բյուջեն։ Այս տարի գրեթե չի աճել, շատ քիչ փոփոխություն կա, բայց դա կապված է նաև նրա հետ, որ նախորդ տարի շատ մեծ աճ կար, եւ նաև նրա հետ, որ իրանց բյուջեն չի աճում պետության առանձնապես, եւ այս տարի այդ փոքր աճի համար իրենք կտրել են մնացած ինստիտուցիոնների բյուջեներն արդեն։ Ինչը, եթե խոսենք կոնցեպտուալ մոտեցումների մասին, տեսնում ենք, որ էլի իրանք շարունակում են տարբեր տեսակի դրոնների քանակը ավելացնել եւ հետեւել նրան, թե ինչ է կատարվում ռուս-ուկրաինական պատերազմում։ Վերջերս ցույց էին տվել, փոքր գործարան էին բացել հենց փոքր, հենց FPV տիպի տեսակի դրոների համար։ Բացի դրանից ջանք են թափում հետախուզական հնարավորությունների բարելավման հետ կապված, Իսրայելից գնել էին նոր արբանյակներ հետախուզական, եւ տեսնում ենք, որ հարվածային կոմպլեքսներին, հրթիռային, նաև դրան էլ են բավականին բարձր պրիորիտետ տալիս։